Դեռևս ամիսներ առաջ երգչուհի Սիրուշան մայքնել էր արտերկիր երկու որդիների Ռոբերտի և Միքայելի հետ, տեղեկացնելով, որ պատրաստվում է դստերը լույս աշխարհ բերել արտերկրում։ Ինստագրամյան իրաջում երգչուհին նաև տեղեկացրել է նրա և ամուսնու Լևոն Քոչարյանի դստեր լույս աշխարհ գալու մասին, հայտնելով նորածին աղջկա անունը։ Սիրուշան այս շրջանում իր միկրոբլոգում պատմում է հղիությունից հետո կազմված վերականգնելու և ընտանիքի հետ հանգիստ անցկացնելու մասին։ Նշենք նաև, որ երգչուհու ամուսինը վերջերս էր մեկնել ընտանիքի մոտ։ Ինստագրամյան IG Story բաժնում Սիրուշան հայտնել է, որ մասնակցելու է օգոստոսի 25-ին կայանալիք համերգին, որն է նվիրված է երգիչ Հայկոյի հիշատակին։ Օգոստոսի 25-ին մասնակցելու եմ ընկերոջս Հայկոյին նվիրված համերգին Երևանում, գրել է երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։